խորքային առումով իմ կարծիքով Հայաստանում գրեթե որևէ բարեփոխում տեղի չի ունենում, տարբեր ոլորտներ, մեր բնակարանում շատ ավելի շատ, ինչու մեզ մոտ, որտեղ մեզ մոտ կա երկու շատ կարևոր, նախ շատ կոռումպացված համակարգ է եղել եւ շարունակում է լինել, այսօր շատ ավելի մեծ եւ անհասկանալի, այսինքն եթե դիցուկ սրանց 10 տարի առաջ մենք գիտենք կա կոռուպցիա, այս process արժե, այսքան դու կաշակը տալիս հասցնում ես, հիմա փողը ունեցող մարդիկ ինչ չեն կարող լուծել, այսինքն մի հատ համակարգը իբրտե կոռուպցիան հանելու շրջանակում մի հատ բան է ստեղծվել, համակարգ է ստեղծվել, որ ընդհանրապես գործերը առաջ չեն գնում։ Իբրտե բարեփոխումներ են արվում, ինչ որ տենց խորհուրդներ են ստեղծում, իբրտե օբյեկտիվ որոշումներ եւ այլն, բայց ծփում են կոռուպցիայի մեջ, ծփում են դիլետանտիզմի մեջ, չկա պրոֆեսիոնալ մոտեցման ցանկություն եւ նշաձողի իջեցումը տարբեր ոլորտներում, եւ չգիտեմ, ամենաիմամացայտուն օրինակն է մեր ոլորտում, մոտ 1 տարի, 1.5 տարի մեր ականջները սղոցում են հեծանիվ քշելու մասին։ Մեկ հեծանիվ են նվիրում սրան, չգիտեմ, էս են անում, բայց չկա Հայաստանում մեկ բնակավայր, որ ունի հեծանվային շարժման որևէ հայեցակարգ։ Այսինքն պետությունը իբրտե ինչ-որ մի օքի քնել զավթնել եւ որոշել է, որ հեծանիվ քշելը լավ բան է, պետական մեր միջոցները վատնվում են, բայց դա վտանգավոր է։ Այսօր մենք տեսնում ենք Երևանի փողոցներում գնում ես ինչ-որ մի հատ արաքիչ հայ կամ ոչ հայ մոտոցիկլետով հեծանիվ քո վրայից քշում են եւ մենք մահվան դեպքեր գիտենք նույնիսկ սկուտերներից, հեծանիվներից եւ այլն, դրանք չեն կանոնակարգվում, մոտեցումը համակարգային չի բոլոր առումներով եւ քաղաքը առաջին բանից մեկը որ համակարգ է ուզում։ Պետությունները դու կարաս ասես մի քիչ ոլորտ մի ձև հիոլատ անես եւ այլն, բայց մեր քաղաքներում համակարգային մոտեցում չկա որևէ ուղղությամբ։